Տեղեկացնեմ, որ այսօր ազգային ժողովում տեղի ունենալու կառավարության հետ հարցու պատասխան, որին մասնակցելու է նաև Նիկոլ Փաշինյանը, եւ այսօր ազգային ժողովի շենքի դիմաց մեծ թվով ոստիկաններ էին տեղակայված, նաև ոստիկանական մեքենաներ, ավտոբուսներ էին մեծ թվով. Տեղեկացնեմ, որ նախորդ անգամ, երբ ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխաններ ընթանում եւ Նիկոլ Փաշինյանը ներկա էր, դիմադրության շարժման մասնակիցները շարժվեցին դեպի ազգային ժողովի շենքի մոտ. Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները ներս մուտք գործեցին ազգային ժողով, որտեղ ընթանում էր նիստը եւ նրանք հայտարարությամբ հանդես եկան. Ներկայացական մանդատով ոչված անձանցից ի տարբերություն իրենց, որ իրենք չեն կարող Հայաստանի շահերին հակասող որևէ հայտարարություն անել. Դա իհարկե նաև սահմանադրությունը, անկախության հռչակագիրը, նվազագույն մակարդակի տիրապետելու դեպքում պետք է իմանային, բայց չգիտեն։ Մազոտ մեր մանդատից ինձ ներկայացական օգտվելով պարզաբանենք դա։ Թիվը հիմա դժվարանում եմ ասել, 10-ից ավել կարծես։ Բայց հարցադրումը շատ հաջող էր, ինձ հարցադրումը շատ դուր եկավ, ինչի համար եք անվտանգության խորհուրդ մտնում, ինչ կապ ունեն իրանք մեր երկրի անվտանգության հետ, այդ հարցադրման հետ։ Հարցը առաջանում, արդյոք Հայաստանի անվտանգության խորհուրդ ենք մուտք գործում, պարոն Ամիջանյանը ճիշտ տրամաբանական հարցադրում արեց, բայց ամեն դեպքում տեսնում եք, կարծես թե ներսում մարդ չկա։ Արձանագրենք։ Մի հատ կներեք էլի, մի հատ նորից կասեք, ես չլսեցի։ Ներսում չկա անձ, դա աշխատանքի չեն կարողացել գալ, մտնել, այդ պատճառով էլ ձեզ ընդունող անձ չկա։ Ժորժան, լսեցիք, մի հատ ռուպեր կտակ։ Ժորժան, մենք ձեր պանջով մոտեցանք անվտանգության խորհրդի, նո հաստատվտով գրածա Հայաստանի անվտանգության խորհրդի շենքին մոտ։ Իհարկե դա մեծ հարց է, արդյոք Հայաստանի այս շենքը իր բովանդակությամբ, բայց մեզ ոստիկանները նոր տեղեկացրեցին շատ մի հետաքրքիր բան. Ստեղ մարդ չկա! Չկա! Նաև հենց ուղիղ իմաստով ֆիզիկապես չեն կարողացել գալ, եւ դա ժողովրդի շնորհիվ է! Այո! Ավելին ասեմ, այնպես չի, որ մնացած օրերին այստեղ անվտանգության խորհրդի քարտուղարը մարդ կա, առնվազն Հայաստանի շահերի տեսանկյունից, բայց փաստացի ժողովրդի իրականացված պարալիզացման գործողությունը այդ թվում նաև այդ շենքի պարագայում աշխատել է։ Ժողովրդից պահանջ կա, ասում կարող է պահկվել են, բայց ես բացառում եմ, ոստիկանի պաշտոնական պատասխանն է։ Թոմնան բախտված է, թե բախտվել է։ Ասում է չկա մարդ ընդունել։ Մենք ուզում ենք, որ այս մարդիկ, որոնք հարկատուներից գումար են ստանում, վերջապես սկսեն պահպանել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, այլ ոչ թե այլ հակառակորդ երկրների։ Բայց ինչպես եւ վերջին 4 տարիների ընթացքում մենք չենք պահպանում, մենք հասարակական կարգի անվտանգությունն ենք ապահովում։ Ոչ ենք, բոլորի, նաև ձեր։ Ներողություն եմ խնդրում, հարգելի գործընկերներ, մի հատ բան հարցնեմ։ Պարոն Ցուցունյան, իսկ կարո՞ղ ենք մենք միասին մի հատ տեսնենք ինչա։ Բան չկա, օրենքով սահմանված կարգ չկա։ Բայց ո՞նք դեպքում չի դա։ Տենց օրենքով սահմանված կարգ չկա, պարոն Վարդավայր։ Մենակ պետական պահպանությունը, մենակ ոստիկանները։ Ես Ժորժան, նորից արձանագրենք, մենակ ոստիկաններն են, մենակ պետական պահպանությունն է ստեղ։ Անվտանգության խորհուրդը դա։ Շարունակ է շփման։ Այո, ոնց կային բոլորը դառնան իրենց ելքային դիջեր։